Autodrive-ն իր ստեղծագործական թիմով այս անգամ որոշել է մի փոքր վերանալ մեծավարի իրականությունից ու վերհիշել իր մանկության տարիները, կտրվելով հզոր սպորտային մեքենաների շարժիչների աղմկոտ ռնդյունից, նրանց անիվների ճռռոցներից ու ասֆալտի հետ մաշվող անվադողերի հոտից։ Մեզ ու ձեզ մանկության հուշերի գիրկը տեղափոխելու առաքելությունն իր վրա էին վերցրել մեր լավ բարեկամները, STR ակումբի տղաները, ակումբի նախագահ Արսեն Մանուկյանի գլխավորությամբ։ Մեզ արդեն ծանոթ ավտոարշավորդներից բաղկացած STR ակումբը որոշել է իր փոքրահասակ անչափահաս սաների համար կազմակերպել յուրահատուկ ուսուցում՝ հեծանիվից մինչև քարտինգ, մինի մոտոցիկլ և մինի կվադրոցիկլ։ Նպատակը մեկն է՝ ծանոթացնել ակումբի կրտսեր սաներին սպորտային տեխնիկայի հետ։ Այս ուսուցումը կրում է նաև նախապատրաստական բնույթ կարտինգի մրցումներին մասնակցելու համար, քանի որ STR ակումբը ծրագրում է այս տարի կազմակերպել կարտինգի բաց առաջնություն։ Այսօր STR ակումբը հավաքել է իր սաներին, փոքր տեսնում ես փոքր երեխաներին, պարապունք ենք անցկացնում, տեստ պարապունք, ծանոթացում, ուրեմն հեծանիվից մինչև կարտինգ տեխնիկաների հետ, այստեղ կամ փոքր կվադրացիկլ, կամ փոքր մինի մոտո, հեծանիվ վելո բայք է կոչվում այդ տիպի և կարտինգ։ Ակումբը ձեռքա բերել իր ուժերով այս սպորտային կարտինգը, որ տեսնում եք, որպեսզի երեխաները այս տարի, այսինքն մեր ակումբի փոքր երեխաները 6 տարեկանից մինչև 11-12 տարեկան, մինչև անչափահասների մասին է խոսքը, որը զբաղվեն կարտինգով։ Այսինքն կարտինգը ինչա տալիս ավտոսպորտին, կարտինգը համարվում է ավտոսպորտի հիմքը։ Ու այսօր մեր երեխաները շատ մեծ ցանկություն ունեն զբաղվելու կարտինգով, որ հետագայում արդեն կարտինգից հետո կարող են նստել մեքենայի ղեկին և զբաղվել արդեն լուրջ ավտոսպորտով։ Հիմնական գաղափարը այսօրվա մեր հավաքելու երեխաներին ծանոթացնել նաև ճանապարհատրանսպորտային կանոնների երթևեկության խմբերի նշանների հետ, մենք հեսա դրանք անդրադառնանք։ Հիմա երեխաները առաջի անգամ են ծանոթանում, ասենք, շարժիչով, մոտո շարժիչների հետ, բենզինային շարժիչների հետ, դա իրանց համար արդեն հետաքրքիր է, ու արդեն ցանկություններ կան, տեսնում եք, ինքներ արդեն առաջի անգամ երեխաները նստում են այս ղեկին ու իրենց կարողանում են տիրապետել։ Սա մեր առաջի պարապմունքն է, սա լինելու է շարունակական, այս տարի մենք ունենալու ենք 3 բաց առաջնություն է լինելու, հրավիրում են բոլոր փոքրերը և մեծերը կարող են գալ մասնակցել, դա մենք տեղեկացնենք Autodrive-ի միջոցով։ Մինչ ուսուցման բուն ընթացքին անցնելը, ինչպես տեսնում եք, երեխաները փորձում են ընտելանալ տեխնիկային մարզիչի օգնությամբ։ Ուսուցումը կընթանա 2 տարիքային խմբերում՝ 5-ից 9 տարեկանների և 10-ից 13 տարեկանների։ Առաջինը հանդես կգան 5-ից 9 տարիքային խմբի ապագա մրցարշավորդները։ Արսեն Մանուկյանի հրահանգով երեխաները շարք են կազմում, որպեսզի հերթով հրավիրվեն ահա այս մինի կվադրոցիկլը վարելու։ Այս ուսուցումն իր մեջ կկրի նաև փոքրինչ մրցույթային բնույթ։ Այսինքն, որպեսզի ավելի հետաքրքիր և մրցակցային միջավայրում անցնի այսօրվա միջոցառումը, երեխաները վարելով իրենց հատկացված սպորտային տեխնիկաները միաժամանակ նաև կմրցեն իրար հետ, թե ով ավելի արագ կկատարի հանձնարարված առաջադրանքը։ Սա կխթանի մեր փոքրիկ մասնակիցներին ավելի ոգևորված ու եռանդով մասնակցել ուսուցմանն ու վարել այս մանկական մրցարշավային տեխնիկաները։ Հիմա նայում եք Ալենը ոնց է գնում և հետ գալու, այդ նույն ձևի բոլորը անելու եք, արագությունը չափում եք, ուսադիր եք լինում, եղավ։ Առաջին խմբի մասնակիցներն արդեն իրենց տեղերում են և մինչ հերթով կնստեն մինի կվադրոցիկլի ղեկին, տարիքով համեմատաբար ավելի ավակ և փորձառու մասնակից Ալեն Մանուկյանը ցուցադրական պտույտ է կատարում, թե ինչպես պետք է անցնել մրցուղին։ Ահա և հերթը առաջին մասնակցինն է։ Մեր առաջին մասնակիցը իգական սերի է։ Փոքրիկ ջենթլմենները զիջեցին առաջինը ղեկին նստելու իրավունքը իրենց աղջիկ ընկերոջը։ Տեսնենք, թե ինչպես կկատարի առաջադրանքը իննամյա Բոյաջան Արմինեն։
մեկնարկը տրվում է եւ Արմինեն տեղից կարողանում է հաջողությամբ փոխվել։ Մնում է կարողանա նաեւ հաջողությամբ անցնել շրջանը։ Մի փոքր արագության հետ խնդիր կա, բայց նրան հաջողվում է բարեհաջող տեղ հասնել, գրանցելով 1 րոպե 12 վայրկյան ցուցանիշ, ինչը վատ չէ։ Հաջորդը 5-ամյա Չանգլյան Արտյոմն է, ով ինչպես դժվարությամբ փոփվում է, այնպես դժվարությամբ էլ, ահա տեսնում եք, կարողանում է տեղաշարժել կվադրոցիկլը։ Վերջապես նա էլ է բարեհաջող հասնում վերջնագծին, բայց նախորդ մասնակցից գրեթե կրկնակի դանդաղ 2 րոպե 10 վայրկյան ժամանակահատվածում։ Հաշվի առնելով սակայն Արտյոմիկի տարիքը, ով ի դեպ ամենակրտսեր մասնակիցն է, այս ցուցանիշը լիովին արդարացված է և ծափահարությունների արժանի։ Երրորդ մասնակիցը Արտյոմի ավակ եղբայրն է, 7-ամյա Արթուր Չանգլյանը։ Նա ի տարբերություն իր կրտսեր եղբոր, շատ ավելի լավ է կարողանում հանդես գալ, հեշտությամբ է փոխվում տեղից, բավականին արագ կատարում պտույտն ու հաջողությամբ հատում վերջնագիծը, գրանցելով 1 րոպեից էլ պակաս ցուցանիշ, ընդամենը 57 վայրկյան։ Մեր հաջորդ փոքրիկ մասնակիցը 6-ամյա Գասպարյան Գևորգն է։ Նրա մոտ ևս դժվարություններ են առաջանում արագության հետ, սակայն այնքան էլ վատ ցուցանիշ չի գրանցում, 1 րոպե 20 վայրկյան։ Հինգերորդ մասնակիցը 8-ամյա Տարոն Գասպարյանն է, ով գերազանցում է մյուս բոլոր մասնակիցներին իր ճիշտ վարմամբ ու գրանցած ցուցանիշով։ Նա մինչ այս ելույթ ունեցած մասնակիցներից ամենաարագն է անցնում մրցույթին, գրանցելով ընդամենը 38 վայրկյան ցուցանիշ։ 6-րդ մասնակցի հերթն է, 7-ամյա Մկրյան Գևորգն է, այս մինի կվադրոցիկլի ղեկին։ Նա ևս 4-րդ մասնակցի նման խնդիրներ է ունենում կվադրոցիկլին ստաբիլ արագություն հաղորդելու հետ և մրցույթին անցնում է 1 րոպե 28 վայրկյանում։ Մկրյան Գևորգին հաջորդում է նրա ավակ եղբայրը, 9-ամյա Մկրյան Նիկողոսը։ Վերջինիս մոտ թեպետ ոչ գերազանց, սակայն իր կրտսեր եղբորից համեմատաբար ավելի լավ է ստացվում կատարել առաջադրանքն ու վերջնագիծը հատելուն պես գրանցել 1 րոպե 16 վայրկյան արդյունք։ Այս խմբի մեր վերջին մասնակցի հերթն է, և նա 10 տարեկան Սարդարյան Արթուրն է։ Տարիքով խմբի մյուս մասնակիցներից ամենամեծը գրանցում է թվով ամենափոքր ցուցանիշը։ Նա, ինչպես տեսնում եք, մրցուղին անցնում է բավականին ճարպկորեն և նկատելիորեն արագ, վերջնագծին հասնելով ընդամենը 27 վայրկյանում։ Դե ինչ, 5-ից 9 տարիքային խմբի մեր փոքրիկ մասնակիցներն այսպիսով ավարտեցին իրենց մրցույթ ուսուցումը, ինչը համոզված եմ շատ դուր եկավ նրանց, իսկ թե որքան շատ, փորձենք տեղեկանալ հենց նրանցից։ Ինչ շատ դուր եկավ, շելը ես էլ եմ ուզում մասնակցեմ։ Ինձ դու եկավ այս մոտոն և այս ամինչ։ Այժմ արդեն հերթը 10-ից 13 տարիքային խմբի մասնակիցներինն է, որոնք սակայն հանդես կգան ոչ թե մինի կվադրոցիկլով, այլ արդեն ավելի մեծական փոխադրամիջոցով, կարտինգով և մրցուղին կավարտեն ոչ թե 1, այլ 3 շրջանով։ Առաջինը կարտինգի ղեկին նստում է 11-ամյա Ալեն Մանուկյանը, նա ով քիչ առաջ փոքրիկների համար ցուցադրական պտույտ էր կատարում մրցուղում։ Տեսնենք, թե ինքը ինչպես կկատարի իր պտույտը արդեն մրցակցային պայմաններում։ Ինչպես և սպասելի էր, նա բավականին հաջող է մեկնարկում և առաջին պտույտն է կատարում հաջողությամբ։ Երկրորդ շրջանում, սակայն, շրջադարձերն ավելի հաջող է անցնում և ահա երրորդ շրջանով հատում է վերջնագիծը ուղիղ 1 րոպե ցուցանիշով։ Հերթը իգական սեռի մասնակցինն է, կարտինգի ղեկին 13-ամյա Սրփուհի Բոյաջյանն է, ով այնքան էլ վատ չի մեկնարկում։
ինչպես տեսնում ենք, շրջադարձերին մի փոքր դժվարություններ է ունենում. Բարեհաջող ավարտելով երրորդ շրջանը ևս, Ալենին զիջում է մոտ կես րոպեով, 1 րոպե 25 վայրկյան։ Այս խմբում մեր հաջորդ մասնակիցը տասնամյա Արթուր Սարդարյանն է։ Գրեթե չի զիջում իր ելույթով առաջին մասնակցին, Ալենին։ Հաջողությամբ անցնելով 3 շրջաններն էլ, նա վերջնագիծը հատում է 1 րոպե 2 վայրկյան ժամանակահատվածում։ Հերթական մասնակիցը 12-ամյա Էդգար Սահակյանն է։ Նա ևս հաջողությամբ է մեկնարկում։ Թեպետ փոքր ինչ դժվարությունները ունենում շրջադարձին, սակայն մրցուղու 3 շրջանները միասին ավարտում է բավականին տպավորիչ ցուցանիշով՝ 1 րոպե 10 վայրկյան։ Այս խմբի մեր վերջին մասնակիցը 12-ամյա Մանուկյան Լևոնն է։ Նա գրեթե կրկնում է այս խմբի միակ աղջիկ մասնակցի, սրբու ցուցանիշը։ Ելույթ ունենալով ոչ վատ, նա մրցուղին 3 շրջանով անցնում է 1 րոպե 20 վայրկյանով։ Դե ինչ, այս խմբի մասնակիցները ևս ավարտեցին իրենց ելույթները։ Շնորհավորենք նրանց ու ոգևորենք ծափահարություններով, ու նրանց ևս հարցնենք, թե ինչ տպավորություններ ունեն և արդյոք նրանց դուր եկավ այս ամենը։ Շատ եմ սիրում կարտինգ հայրիկս է լեգորում։ Կարտինգին զուր է եկել միշտ։ Մի փոքր ընդմիջումից հետո, ահա տեսնում եմ, ՍՏ Ռակումբի նախագահ Արսեն Մանուկյանը երեխաներին սովորեցնում է ճանապարհային երթևեկության նշաններն ու կանոնները, ինչին երեխաները, ինչպես նկատում ենք, մեծ ոգևորությամբ են արձագանքում։ Իսկ սա ինչ է նշանակում, այս ջրի… Մելու ջուր։ Մոտակայքում կա մելու ջուր։ Առավելագույն արագությունը 50 կիլոմետր ժամ։ Այսպիսի միջոցառումները շատ կարևոր են մատաղ սերնդին որպես ավակ վարորդների ճիշտ դասյարակելու հարցում, որպեսզի դեռ վաղ տարիքից նրանց մեջ սերմանվի օրինապաշտ և կարգապահ վարորդ դառնալու գաղափարը։ Գոհ եք բոլորդ։ Այո։ Ձեզ տեսնում ձեզ միշտ հանդիպում։ Էստիարի տղաները վերջը չդիմացան, էլի։
Այսօր այսքանը։ Բարի երթ բոլորիս ու անվտանգ երթևեկություն։ Իդեպ հիշեցնեմ, մեր բոլոր բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am կայքում։